Նորդի նախագահ Դոնալդ Թրամփը հանրայնորեն քննադատել է ամերիկյան հատուկ ծառայությունների վերլուծությունները ռուսական կիբերհարձակումների մասին՝ ի տարբերություն գործող վարչակազմի։ Ամերիկյան ժողովուրդը պետք է ուշադրություն դարձնի, թե ինչ են ասում մեր հատուկ ծառայությունները։ Եթե իհարկե մեր հատուկ ծառայություններին, կենտրոնական հետախուզական վարչությանը, հետաքննությունների դաշնային բյուրոին եւ մնացածներին, ուր աշխատում են արհեստավարժ մասնագետներ, ներառյալ հանրապետականներ, ավելի շատ են վստահում, քան ռուսներին։ Դեմոկրատներն ու որոշ հանրապետականներ քննադատում են Թրամփի ժխտողականությունը, նշելով, որ նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո նա պետք է հենվի հատուկ ծառայությունների վրա։ ABC-ին տված հարցազրույցում դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆն ասում է, որ ռուսական ներգրավվածության շարունակական ժխտումը վնասում է ոչ միայն երկրին, այլ նաև նորընտիր նախագահին։ Սակայն հանրապետականները նաև ընդգծում են, որ Օբամայի վարչակազմը մատնանշում է ռուսներին, բայց չի տրամադրում ռուսական կիբերհարձակման մասին ապացույցներ։ Եթե կան ապացույցներ, ցույց տվեք, դեռ ոչինչ չեն տրամադրել։ Մենք կտրամադրենք ապացույցները, որոնք չեն վնասի մեր աշխատանքին եւ աղբյուրներին։ Սակայն անկեղծ ասած, երբ խոսում ենք կիբերհարձակումների մասին, ապա հասկանալի է, որ շատ նյութեր գաղտնի են։ Ակնհայտ է, որ անկախ եղած ապացույցներից ռուսական կիբերհարձակումներին արձագանքելն ու ԱՄՆ-ի կիբերանվտանգության հետ կապված հարցերը ընկնում են Թրամփի ապագա վարչակազմի ուսերին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։